Հրապարակը գրում է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հիմա նաև 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը մանդրաժ է ընդդիմության բոյկոտից։ Թերթին ասել են, թե հանձնաժողով ստեղծելու որոշման հարցում որոշիչ են եղել Քոչարյանի Փաշինյանին տված հավաստիացումները, որ հանձնաժողովով կմաքրվեն ազգակործան պատերազմի բեռից, որ դրանք կմասնակցի նաև ընդդիմությունը, կլեգիտիմացնի գործընթացը և միջազգային հանրությանն ու ներքին լսարանին կապացուցեն, որ պարտության հարցում գործող իշխանության մեղքը նվազագույնն է եղել։ Սակայն ընդդիմադիրների բոյկոտից հետո այդ հանձնաժողովը ըստ էության լեգիտիմության խնդիր ունի և անգամ իշխանական մակարդակում են ընդունում, որ դրա ուսումնասիրություններն ու զեկույցը չեն կարող ռեալ արժեք ունենալ և ինչ-որ դեր խաղալ։ Նաև դա է պատճառը, որ Անդրանիկ Քոչարյանը կախվեց Գեղամ Նազարյանի կես խոսքից, որպես զոհվածի հայր ինքը հարցեր ուներ տալու և փորձում էր թասի բիգցել, թե Քոչարյանը չի թողնում, որ մասնակցեք։ Այս փաստից գոհ չէ նաև Փաշինյանը, իսկ Անդրանիկ Քոչարյանը դեռ ուղիները փնտրում ընդդիմադիրներին համոզելու համար, գրում է Թերթը։ Ժողովուրդը գրում է փետրվարի 21-ին ու 22-ին Եվրանեստի քաղաքական հարցերի մարդու իրավունքների ու ժողովրդավարության, ինչպես նաև էներգետիկ անվտանգության հանձնաժողովները Երևանում նիստ կանցկացնեն։ Եվրոպական կառույցների նիստերը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կանցկացվեն։ Եվրանեստի հայաստանյան պատվիրակության ղեկավար Մարիա Կարապետյանից Թերթը փորձել է տեղեկանալ, ադրբեջանական պատվիրակությունը ժամանելու է արդյոք Երևան։ Նա նշել է, որ այս պահին հստակ չէ, կգան թե չէ, բայց գալու հավանականությունը մեծ է։ Թերթի մյուս տեղեկության հետ կապված, թե Հայաստանի ու Ադրբեջանի պատվիրակությունները առանձին ճաշ կամ ընթրիք ունենալու են, Կարապետյանը կտրուկ է արձագանքել, թե նման բան չկա։ Նման ձևաչափի միջազգային միջոցառումների ժամանակ բնականաբար լինում են պաշտոնական բնույթի առավել ևս մտերմիկ ճաշկերույթներ։ Հարցն այն է, սակայն, թե հատկապես 44-օրյա պատերազմից հետո հայաստանյան ու ադրբեջանական պատվիրակության ներկայացուցիչները ինչպես են իրար հետ հաց կիսելու, բաժակ խփելու, իսկ մինչև այդ մի սենյակում նստելու, մարդու իրավունքներին առնչվող հարցեր քննարկելու հետաքրքիր զարգացումներ են արջևում, արձանագրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ապրիլյան քննիչ հանձնաժողովի գործունեության ընթացքում ապացուցեց, որ իրենք ունակ չեն անաչառ քննություն իրականացնել։ Քոչարյանը մոտ 2 տարի քննադատեց, մրոտեց պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, քանի որ ցանկանում էր ինքը զբաղեցնել այդ պաշտոնը կամ գոնե իր մարդուն դարձնել նախարար, նաև որ զենքի մատակարարման իր ծրագրերը հաջողությամբ իրականացվեն, ապա որպես հանձնաժողովի նախագահ մեղադրանքներ հասցեագրեց ներկայիս գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին, իսկ իրականությունն այն է, որ Դավթյանը, ում Քոչարյանը հրճակել էր ապրիլյանի մեղավորներից մեկը, այսօր ոչ մի պատասխանատվության չի ենթարկվել, այլև բարձր պաշտոն է զբաղեցնում։ Միայն այս դրվագը բավարար է, որ հանրությունը լուրջ չընդունի ոչ Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունները, ոչ նրա ղեկավարած հանձնաժողովի գործունեությունը։ Պատերազմից հետո 2020 թվականի նոյեմբերի կեսերին Թերթի ձեռքի տակ հայտնվեց մի սկանդալային փաստաթուղթ, որը բացահայտում էր Անդրանիկ Քոչարյանի իրական նպատակները, որոնք բացառապես շահադիտական էին, և լույս էր սփռում, թե Քոչարյանն ինչու է թիրախ դարձրել Դավիթ Տոնոյանին։ Այդ փաստաթղթից հասկանալի էր դառնում, որ նա որոշել է զենքի շուկա մտնել, Հայաստան զենք ներկրել, իսկ վերնշված անձինք մերժել են նրան։ Պատերազմի օրերին էլ փորձել էր պատերազմի մեջ գտնվող մեր երկրին մի քանի անգամ թանկ, երբեմն ոչ կիրառելի զենք սինամթերք մատակարարել, արձանագրում է հրապարակը։ Հրապարակը գրում է զենքի վաճառքի աղմկոտ գործի շրջանակներում մեղադրվող պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն ու բանակի երբեմնի մատակարար Դավիթ Գալստյանը, պատրոն Դավիթը, պահվում են ԱԱԾ-ին կից մեկուսարանում։ Շատ քչերն են միայնակ նստում, դա կալանքի ամենածանր տեսակն է համարվում, սակայն ժամանակին Ռոբերտ Քոչարյանն է պնդել, իսկ հիմա Դավիթ Տոնոյանը, որ խցում միայնակ լինի։ ԿԿՀ-ն ընդառաջել է փոխարենը Դավիթ Գալստյանը բավականին ակտիվ
ակտիվ կյանքով է ապրում Բերդում։ Նրա հետ նույն խցում են Վարդենիսի նախկին համայնքապետ, դեկտեմբերի ընտրություններին միասնական Վարդենիս դաշինքը գլխավորած Արամ Հարությունյանը։ Թերթին պատմել են, որ պատրոն Դավիթը խցակիցներին առաջարկել է հրաժարվել բանտային հանձնուկից և ինքն է ապահովում խցակիցների սնունդը առողջ սննդակարգով։ Նա ամառնամարզությամբ է զբաղվում, հետևում է առողջությանը, դետոքսի օրեր է կազմակերպում, ինչպես նաև բանտային դոմինոյի մրցաշար անցկացնում։ Ժողովուրդը գրում է շուրջ 27 տարի Պաշտպանության նախարարությունում աշխատած Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը համակարգը լցնում է ՊՆ կամ ոստիկանության կադրերով 21 թվականի ապրիլի 25-ից օգոստոսի 2-ը լինելով արտակարգ իրավիճակների նախարար նա համակարգ է բերել Հայաստանի Պաշտպանության նախարարության իր մտերիմ կադրերին ինչը արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների մոտ մտահոգությունների տեղիք է տալիս թե ինչու են ՊՆ կադրերին տեղափոխում այն և պաշտոնների նշանակում, իսկ համակարգում երկար տարիներ աշխատած անձանց որևէ կերպ չեն խրախուսում։ Թերթին հայտնի է դարձել, որ Կոտայքի մարզի թիվ 45 հրշեջ պրկարարական ջոկատի հրամանատար Հովհանես Աբգարյանը Փիլոյանի շնորհիվ տեղավորվել է ԱԻՆ-ում։ Կադրերի վարչության պետ Արման Կարապետյանը ևս ՊՆ-ից է տեղափոխվել, իսկ ահա 21 թվականի մարտի 2-ից պրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը ևս նրա շնորհիվ տեղավորվել է արտակարգ իրավիճակների նախարարությունում։ Հրապարակը գրում է անցյալ տարվա ապրիլին, երբ Փաշինյանն այցելել էր Մեղրի և արժանացել մեղրեցիների դիմադրությանը, դրանից հետո գործընթացներ սկսվեցին Մեղրիի այն ժամանակի քաղաքապետ, այժմ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանի դեմ։ Նրա դեմ քրեական գործ հարուցելուց զատ ՊԵԿ-ի միջոցով փակեցին Զաքարյանի ընտանիքին պատկանող Մեղրիի Մաքսային ագարակ տերմինալ ՍՊ-ն։ Տևական ժամանակ է այնտեղ նոր տերմինալ է կառուցվում, որը որոշ տեղեկություններով պատկանում է ԿՊԱ-ական Խաչատուր Սյուքյասյանին։ Մխիթար Զաքարյանը թերթին ասել է, որ ապրիլից իրենց տերմինալը չի գործում մոտ 1 տարի, ՊԵԿ-ը շինծ ու պատճառաբանությամբ զրկել է ընկերությանը լիցենզիայից։ Սուքյասյանն է տերմինալ կառուցում, հարցին նա պատասխանել է, թե կոնկրետ չգիտի, բայց Մաքսակետի հարևանությամբ շինարարություն է գնում։